Vamos a ver, este grupo es de que el transcrito es un grupo de mecánicos. No es muy bien acá, estamos en la universidad, así que no es tan tarde, la hora no lleva un vercho, a través de una porción de diversión, activación, su saber, lleva a estar y llevas a salud, su chévere, así que no te olvides de mecánicos, y llevas que no es cartas ni porcelana. Será que si hay que ver, que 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 Կանխավ ասեմ, որ լայնածավալ պատերազմ սկսելու ռեսուրսներ ոչ Ադրբեջանը ունի, ոչ էլ ուրեմն դրա լեգիտիմացման, միջազգային լեգիտիմացման ռեսուրսները ունի. Ադրբեջանի հարաբերությունները աշխարհի կարևոր պետությունների հետ չափազանց լարված են և Ադրբեջանը չի կարող օրինականացնել որևէ ռազմական ագրեսիա. Դերևս դա գիտակցելով է, որ առավելապես փորձում է դիմել անուղակի հարձակման ստրատեգիաների, այսինքն սադրել հունից հանել համբերությունից հանել հայկական կողմին և դա ներկայացնել որպես իր հարձակում և իր կողմից պաշտպանություն և հակագրում։ Դերևս անցած տարվա ռազմավարությունը կարծում եմ ապացուցեց, որ այս ձեռագրով է շարժվում Ադրբեջանը, բայց ռիսկերը լոկալ դիմակատի ունեմ կոնկրետ որոշակի տարածագոտում ուրեմն բավականին դաժան արկածախնդրության թերևս չափազանց բարձր են։ Հետևաբար, ինչ է անում Ադրբեջանը ի նկատի ունենալով իր սահմանափակումները մի շարք առումներով։ Նախ անցած տարին Ադրբեջանի համար մի փոքր ավելի բարենպաստ էր, այն առումով, որ Թուրքիան շահագրգռված էր ապրիլի 24-ից ասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների նախաշեմին Հայաստանի համար երկրորդ ճակատ բացելու խնդրով, որը մի քանի խնդիրներ կլուծեն, առաջին թուրք դար Թուրքիային պնդել նոր բանակցային ֆորմատի վրա, նոր միջնորդ ձևաչափի վրա, որտեղ ինքը կարողանար խցկվել, և երկրորդը զբաղեցնել հայկական կողմին և ջելակել նրա ջանքերը երկրորդ ճակատով, ի նկատի ունեմ Ղարաբաղյան խնդրով, երբ հայկական կողմը ավելի քիչ արդյունքներ կգրանցեր ցեղասպանության, միջազգային ճանաչման և այսպես ասեմ արշավի շրջանում։ Այս տարի մենք ունենք մի փոքր այլ իրավիճակ։ Թուրքիա, Ադրբեջան համատեղ հաշվարկն է, թեև ավարտվեցին այս տարվա հունվարին, և դրանից հետո նկատելի էր որոշակի շփոթ ադրբեջանական կողմի և ստրատեգիայի բացակայություն։ Պատճառը Թուրքիայում վիճակի վատթարացումն էր, և այժմ Թուրքիան ավելի շատ զբաղված է ներքին խնդիրներով, և դրա համար մենք այժմ թուրքական հետք ավելի քիչ ենք տեսնում ադրբեջանական ռազմական արկածախնդրություններում, քան անցած տարի։ Անցած տարի պարզապես դա շատ դեմոնստրատիվ էր արվում բազմաթիվ բարձրաստիճան զինվորականների այցերով, համատեղ զորավարություններով, վարժանքներով, ընդհուպ շփման գծում վիրավորված ադրբեջանցիների բուժում, ուրեմն Թուրքիայի տարածքում և այլ վերջացրած խորհրդատվական և նաև նյութատեխնիկական այլ մատակարարումներով։ Այս տարի մենք թուրք-ադրբեջանական կապերի, այդպես ասած, նույն մակարդակը չունենք, ինչ մենք ունենք անցած տարի, և կարծեք թե Ադրբեջանն էլ հասկացել է, որ Թուրքիան այն օրդերի որպես ավագ եղբայր իզորու չէ լուծել այդ խնդիրը։ Դրա համար այժմ Ադրբեջանը ավելի շատ թեքվել է դեպի Ռուսաստան նկատելիորեն, և մի կողմից հետևում է հայ-ռուսական հարաբերությունների դինամիկային, դրա վատթարագույն կամ մինուսային, այսպես ասած, պահերը օգտագործելով, մտածելով, որ վատթարաբերությունների պայմաններում Ռուսաստանը Հայաստանի օգնության չի հասնի, և նաև նրա ռազմական արկածախնդրությունները այնուամենայնիվ ինչ-որ չափով կորելացվում են, կապ ունեն Ադրբեջանի ներքին զարգացումների հետ։ Ի վերջո Ադրբեջանի մարդու իրավունքների վիճակի նկատմամբ միջազգային հեղինակարու կառույցների և աշխարհի տերությունների ուշադրություն չափազանց բարձր է, հատկապես այս շրջանում, երբ դատավարություններ են տեղի ունենում, և Ադրբեջանը մասամբ փորձում է իր հասարակության ուշադրությունը շեղել դրանից ռազմական ավանդյուրաներով։ Եվ վերջապես նաև, ինչպես արդեն նշեցի, դա կապ ունի Ռուսաստան-Հայաստան հարաբերությունների դինամիկայի հետ և Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունների հետ,
երբ մի կողմից կան զրույցներ, որ առաջիկա երկու տարիների ընթացքում Գաբալայի փոխարեն այնտեղ կտեղակայվի նոր ռադիոլոկացիոն կայան, նոր սիստեմի, և Ադրբեջանը փորձում է այդ գործարքը ուղեկցել Ղարաբաղյան խնդրով որոշակի գործունեությունների եւ որոշակի հետախուզումների, հետախուզական քայլերի միջոցով, հետախուզականի նկատի ունեմ հենց ռազմական նորմակազմությունը, փորձելով Ռուսաստանի համար կարևոր այդ որոշումների ընդունման պահին գնալ որոշակի ոտնձգությունների Հայաստանի նկատմամբ, հույս ունենալով, որ Ռուսաստանը հանուն այդ գործարքի, հանուն այդ կայանի չի միջամտի եւ կպահպանի չեզոքություն։ Եվ երրորդ նպատակի մասին արժե խոսել, դա Ադրբեջանի շանտաժն է միջազգային միջնորդ կազմակերպություններին, փորձելով նրանց պարտադրել ադրբեջանական որոշակի, ադրբեջանապաստ որոշակի լուծումներ և անցնել կարգավորման գործընթացին, թեպետ, նորից եմ կրկնում, Ադրբեջանը նաև մեկ այլ առումով ցույց է տալիս, որ ինքը շահագրգռված չէ նախկին տարբերակների քննարկմամբ, այլ ուղղակի նման ռազմական արկածախնդրություններով փորձում է ոչ միայն թույլ չտալ վերսկսել Մինսկի խմբի շրջանակներում բանակցային գործընթացը, այլ նաև նրանց պարտադրել անցում կատարել այլ պլատֆորմի և այլ տարբերակների։